Եվ այսպես ուշադրություն հրատապտեղեկատվությունն են ներկայացնում անպայման դիտեք, մինչև վերջ շատ կարևոր է։ Ադրբեջանի իշխանությունների համար անընդունելի է այն փաստը, որ Հայաստանում անցկացվելու է Եվրոպայի երկի ամենամեծ մրցույթը։ Չնայած նրան, որ Հայաստանի հաղթանակից հետո Ադրբեջանի պատվիրակությունը շնորհավորեց Հայաստանի պատվիրակությանը, բայց ինչևիցե դա դուր չի եկել ադրբեջանական իշխանությունների և նույնիսկ նրանք կարող է և պատժել են իրենց պատվիրակության Հայաստանին շնորհավորելու համար։ Ադրբեջանական իշխանությունները խոսում են խաղաղության պայմանագրի մասին, բայց նրանք ընդհանրապես հրաժարվում են վերացնել իրենց ագրեսիան Հայաստանի Հանրապետության մասին խոսելիս, և ընդհանրապես իրենք այս ընթացքում կարող էին նաև մասնակցել Եվրատեսիլին, չէ՞ որ նաև Հայաստանի համար դա կլիներ փորձություն պահպանել ադրբեջանցների անվտանգությունը և ցույց տալ ամբողջ Եվրոպային, որ Հայաստանը երեխաների նկատմամբ թշնամանք չունի, ինչը որ չենք կարող ասել ադրբեջանցների մասին։ Լեռնային Ղարաբաղում տեղի ունեցող պատերազմի թիրախներից մեկը նաև երեխաներն էին, և խաղաղ բնակչության շրջանակներում նաև եղան զոհված երեխաներ 2020 թվականի պատերազմի ընթացքում։ Եվ այս օրերին էլ, քանի որ Հայաստանը հայտնվել է Եվրոպական պետությունների կենտրոնում, Հայաստանի վրա մեծ ուշադրություն է սևեռված, քանի որ իրենց երկրների մասնակիցները Հայաստանում են գտնվում, և այս անգամ էլ Եվրատեսիլյան 23-րդ միջոցառումն է, որը պետք է ունենա իր բացառիկ անցկացումը և պատմության մեջ լինի հիշարժան։ Ադրբեջան այս ամեն ինչը, այս բոլոր փաստերը իրար գումարելով, մեծացնում է իր ատելություն Հայաստանի նկատմամբ և ցանկանում է այս օրերին աչքի ընկնել սահմանային լարվածություն մտցնելով։ Ադրբեջանական իշխանություններին հիմա փորձության են ենթարկում Եվրոպական պետությունները, Ֆրանսիան արդեն իր խորհրդարանով սկսել է Ադրբեջանի պատժելու գործընթացը, և Ֆրանսիային ապացույցներ էլ նույնիսկ պետք չեն Ադրբեջանի պատժելու համար, քանի որ արդեն իսկ իրենց աչքի առջև Ադրբեջանը սահմանին կոպիտ խախտումներ է թույլ տալիս, սահմանին գրեթե ամեն օր կրակոցներ են, և այս ամեն ինչի մասին զեկուցվում են Եվրոպական երկրները, քանի որ Եվրոպայից Հայաստան է ժամանել պատվիրակություն, որը պետք է վերահսկողություն սահմաններ սահմաններին և ամբողջ իրավիճակի մասին զեկույց ներկայացներ իրենց երկրներին, որտեղից որ իրենք եկել են, և բնականաբար Ադրբեջանը չէր կարող թույլ տալ, որ տվյալ եվրոպացիները անգործ մնային սահմաններին, և ադրբեջանական վայրագությունների մասին վստահաբար կարող ենք ասել, որ զեկուցվել են Եվրոպական բոլոր պետությունները առաջին հերթին Ֆրանսիան, իսկ Ֆրանսիայի գործողությունները մենք տեսանք, թե իրենք ինչ արեցին, ու մենք վստահ ենք, որ շուտով ավելին է տեղի ունենալու։ ադրբեջանական իշխանությունները առաջիկայում լրջագույն պատասխանատվության առջև են կանգնելու Հայաստանին, իհարկե ճնշումների տակ պահելը Ադրբեջանի համար այս ընթացքում զվարճանք է։ Ալիևի գաղափարախոսությամբ ադրբեջանցի ժողովուրդը շուտով տիրանալու է ամբողջ Հայաստանի տարածներին, բայց սա միայն Ալիևի երազանքը կլինի, նույնիսկ Լեռնային Ղարաբաղը չկարողացան իրենք գրավել 20 թվականի պատերազմի տալով 20,000-ից ավելի զոհ, իրենք այդ ամեն ինչը ստացել են փաստաթղթի շնորհիվ, և բնականաբար իրենք ռազմական ճանապարհով այլ հարցեր չեն կարող լուծել, ուղղակի Հայաստանի համար հիմա ավելի լավ կլինի, որ խաղաղություն լինի։ Եվ այսպես ուշադրություն, շատերը ասում են, որ Ամերիկայի Միացյալ Նահանգները հրամայել է Հնդկաստանին, որ Հնդկաստանը պետք է զենք վաճառի Հայաստանի Հանրապետությանը, այստեղ տարածաշրջանում ռազմական բալանսը վերականգնելու նպատակով։ Չնայած նրան, որ ինչքան ուզում է մեզ զենք վաճառեն, մենք այդքան փող չունենք, որ այդքան ծավալի զենք առնենք ու ասենք, որ մենք հավասարենք Ադրբեջանին, ռազմական բալանս երբեք չի վերականգնվի այս պայմաններում, միայն կվերականգնվի այն դեպքում, երբ Ադրբեջանին արգել են զենքի գնումը մի շարք պետություններ։ Եվ այս ամեն ինչի մեջ նաև մտնում է Ամերիկայի Միացյալ Նահանգները, Ամերիկան պետք է Ադրբեջանի զենք չտրամադրի։ Ամերիկան Ադրբեջանին ավելի շատ է վստահում, քան Հայաստանին, սա ասենք թե ինչու։ Ամերիկացիները ասում են, որ մենք Հայաստանին զենք տանք, Հայաստանն էլ կտա Ռուսաստանին, և
Տեսեք, Ադրբեջանին զենք են տալիս ու վստահ են, որ Ադրբեջանը այդ զենքը Ռուսաստանին չի տալու, բայց Ռուսաստանի դաշնությունը այսօր Ադրբեջանի հետ ունի նույնքան լավ հարաբերություններ, ինչքան որ Հայաստանի, չնայած նրան, որ կասկածում ենք, որ Հայաստանին իրենք լավ են վերաբերվում. Ամերիկայի Միացյալ Նահանգները հրահանգել է Հնդկաստանին Հայաստանին զենք տալ, և մենք տեսանք, որ Հնդկաստանը բավականին բարեկամաբար է տրամադրված մեր նկատմամբ, ու Հնդկաստանի տված զենքերը համաշխարհային մակարդակով համարվում են բավականին ուժգին զենքեր, և դա մեր տարածաշրջանի համար իր գործողություններով կարող է ապացուցել իր պիտանելությունը։ Ինչը չենք ասի ռուսական զենքերի մասին, ռուսական զենքեր են գնել միլիոնավոր դոլարների, և դրանք եղել են ըստ էության անպիտան։ Եղել են անպիտան, և պատերազմի ժամանակ բացահայտվեց հետևյալը, որ ունենք զենք զինամթերք, բայց ըստ էության կարելի ասել չունենք, որովհետև չեն աշխատում, չեն կրակում, զենք կա, փամփուշտ չկա, փամփուշտ կա, զենք չկա, այս վիճակով մենք ընդունել ենք Ադրբեջանի մարտահրավերը 2020 թվականին, և դրա համար էլ մենք ձախողեցինք ամեն ինչ, այսինքն մեզ ձախողել են Ռուսաստանի դաշնությունը, Թուրքիայի և Ադրբեջանը միասին։ Իրենք ամեն ինչ արել են, որ Հայաստանը 20 թվականին ընդունի իր պարտությունը, և Լեռնային Ղարաբաղի հարցի կարգավորում իրենք հասկացել են, որ դա պետք է լինի պատերազմով, և Հայաստանը անպայման պետք է պարտվի այդ պատերազմում, և եթե նույնիսկ Հայաստանի պարտությանը նպաստող քայլեր Ռուսաստանի դաշնությունը պետք է անի, ապա Ռուսաստանը դա կանի։ Մենք դա հասկացել ենք 20 թվականի պատերազմի արդյունքում, և դրանից հետո եղած բոլոր բանակցություններում ընդդեմ Ադրբեջանի որևէ որոշում հապկը չընդունեց, այն դեպքում, որ ռազմական գործողություններ էր տեղի ունենում Հայաստանի սահմանների դեմ, նույնիսկ թշնամին այսօր գտնվում է Հայաստանի սահմաններից ներս, ու դա հապկի համար խնդիր չէ, և այս կառույցը պետք է վերանա, պետք է փակվի, և սա կառույց չէ, սա հանցագործների ինչ-որ մաֆիա է, որտեղ հավաքվել են երկրներ, որոնք ըստ էության ուրիշ բան են փորձում անել այդ կառույցի անվան տակ, կառույցը այն չէ, ինչը ներկայանում է ամբողջ աշխարհին, տվյալ կառույցը ծառայում է Ռուսաստանի դաշնությանը, և Ռուսաստանի դաշնությունը ինչպես որոշի, այդպես էլ պետք է ամեն ինչ տեղի ունենա։ Մենք նաև ինչ որտեղ հասկանում ենք հետևյալը, որ Ռուսաստանը աչք է դրել Սովետական Միության նախկին պետությունների տարածքների վրա, և ինքը փորձում է այդ տարածքային ամբողջականությունը, որը կար Սովետի ժամանակ, հիմա վերականգնի, և դրան նպաստող քայլեր է իրագործում։ Մենք չենք զարմանա, որ շուտով Ղազախստանից, որը համարվում է աշխարհի մեծ պետություններից մեկը իր տարածքով, տարածքներ պահանջի Ռուսաստանի դաշնությունը, մատնանշելով, որ դրանք եղել են Սովետական Միության տարածքներ, ու պետք է Ղազախստանը դա վերադարձնի Ռուսաստանին, հակառակ պարագայում կընկնի Վրաստանի և Ուկրաինայի օրը։